Vivaron հավերժ մրցակիցների քեշ հանդիպման համար սահմանել է 1 միլիոն դրամ ջեքփոթ։ Ոչ ցուցանակ կա, ոչ լույս կա արտաքին լուսավորության։ Դրա համար ժողովուրդը մութընկնում է ստեղներից հա ավտո են հանում։ Էս քանի օր է այս վիճակնա։ Ախպեր, էսի վիոլա ջուրը չէ պետի բանանի։ Այսի ով պտի սարքի։ Քաղաքապետարաննա։ Փողոցյանը ո՞նց է։ Կոտայք, հա։ Բալիս, բալիս, ախպեր։ Եսի քանի օր է այս վիճակնա։ Եսի 15 օրից ավել է այս վիճակնա։ Իսկ եսի քաղաքապետարանն է Աբովյան, թե վիոլա ջուրը։ Չէ, չէ, վիոլա ջուրը չէ, եսի բաննա, եսի քաղաքապետարանն է, եսի որոքման ջուրը ուզում տներին տան։ Էս մի տարուց ավելես փողոց։ Էս փողոցը այս վիճակնա։ Յանը կրծան ու անցած։ Էս կո մարեցին ու այսինց էս մի տարիա մենք էս ցեխի հողի մեջ սենց ապրում ենք, էս փոշինս են վերցնա տներով։ Ամառը որ դու դաստը տենայի անցնամա։ Սաղիկոնի Իսկ գիշերն էլ մութը ընկնում է, ավտոյա որ ընկնում է։ Այդ օրն է անձրևեր էր գալիս, ասում է ես ոչ մի բան չտեսա դեմից ավտոն իմ համար հանգիստ եկել եմ ասում է։ Ընկել էր մեջ, չէ։ Ընկել խփեն, սենց թռել էր կոմի վրա, սենց կանգնել էր, սենց ավտոս։ Իսկ հո մարդու բան չէր եղել վնասում։ Բան չէր եղել, բայց իրանց ավտոն էր լավ ջարդը քուրդեղը։ Մի քիչ զորով վերեն են մարդը տարել։ Այսինքն մի տարի է գործանում, բայց 10 տորից ավելա այս վիճակն է։ 15 տորից ավելա այս վիճակն է։ Էսել մենք ենք այս ասֆալտը բերեցինք, սենց տնգեցինք, մեշոկը քաշեցինք վրա, ներկեցինք, որ գոնե մարդիկ կան տենան։ Այն օրն էլ երեք գիշերն էլ մեկ եկավ կանգնեց, ասեց ախ, ես էլ եի գալիս ընկնում մեջը։ Միամիտ է։ Գոնե բան դնեն, ցուցանակ դնեն։ Ցուցանակ դնեն կամ ինչ-որ լենտո փապեն, չգիտեմ։ Լույս դնեն։ Բաբովյանի քաղաքապետը ի՞նչ ասում։ Բաբովյանի քաղաքապետի ցող է ասում։ Եսի պիտի շատ շուտվանից արած լինեմ, եսի ոչ ես, ասում եմ մի տարի ավ ես վիճակում եմ։ Հայատը կանգնած է, ես ավտոն հայատից չեմ հանում, որտեղ ես այն այն մի ավտոն է, թողել եմ դուրս, այնտեղ եմ կանգնացում, մեկ ինչ-որ մի բան մեկը եկավ, ինչ-որ մի բան ջարդեց կամ չգիտեմ տարավ, ուղղակ տարավ։ Ես ու ցեկը հողը սենց գալիս լցկումա Համի լուսա տենում են, մութը որ ընկնում է։ Եթե նա, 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 եթե նա
Այդ առանց ինչ որ չգիտեմ չափազանցնելու, մարդիկ գալիս են առաջ անգամ այս փողոցը անցնելու, չգիտեմ, յուր գյուղ են գնում բան։ Հանգիստ էլ գալիս են, ասենք միամիտ այն փախցնում տանում են։ Եղել է տենց դեպք, ասում գիշերը կանգնացին, քանի մեքենա եկավ, մեկը եկավ կանգնեցնել, ասեց ախպեր, ես էլ եմ գնում, միամիտ եմ փախցվել։ Ասում ոչ մի բան չկա, որ գանք բանանենք։ Այդ տղեն էլ պրոստը հանգիստ կամանց այկ, ասում կամանց գալիս է, մենք դմփոցը լսեցինք, դուրս եկանք, տենանք ինչ ավտո էր իրանը։ Պիտնաշկա էր։ Էսի քանի օր է այս վիճակն է։ Էս 15 օրից ավել է։ Բա ի՞նչ են ասում։ Ի՞նչ պետք է։ Էսի վիոլա ջուրը չի, չէ՞, քաղաքապետարանն է։ Էկան արինը թողին գնա ասում ասում։ Աբովյանի քաղաքապետարանն է։ Քաղաքապետարանն էլի երևի։ Բա չեն ասում եփեն։ Ասպես լուկտելը պատրաստ չեմ բերեմ, գոնե լուկը դնեն, քաղաք չեմ։ Գծիրած աշխատողներից են դիմացել, որ լուկը պատրաստ է, չի բերում դնել։ Բա ի՞նչ է պատճառաբանում։ Երևի փողը չեն տալի, դուզը խոսակ։ Դե աշխատող ուժին չցավացնեն։ Ռեալ գործը միջև էր չկարվի։ Ապես գոնե լուսը դնեն, անվտանգության բանը դնեն, ցուցանակները դնեն։ Գոնե բետոններից բերեն դնեն, այո, եղբայր, բարձր բետոններից բերեն դնեն, այստեղ բարձր հարի տար են միտեղնես դնում, այն միտեղը տար դիր, այո, եղբայր։ Տեսա դա չկա լավ։ Պրոստը բախտը բերեց երեք հատակ։ Կողի շուրջ է, որ կողի շուրջ կա, կողինին հաստատ մի բան կլներ։ Հա, բայց ի՞նչ կներ այդ մարդը։ Որտո՞ւ կո։ Դե մեծ մարդ, հա, ջայը չի խորտոսի խար, ասենք մի բան ճարպիկություն աներ իրան։ Դες վախտի ջայլն էլ է խառնում։ Էսա, դա, մեր ելարը վիճակ է, էսա։ Չի դսել, չի դել։ Կոտակի փողոց, չէ՞։ Կոտակի փողոցն է, հա, էս։ Մենք մի տարուց ավելա մենք էս հողում ցեխի մեջ տարակում ենք։ Էս կոմը տար երկու ամիս էս լինի, չի բծի, այ ախպեր։ Ever sarkel են, չէ՞ մտամ։ Զորի ուժով ինքն է էսա։ Զորի ուժով այդ փոսերը լցում են, որ ավտո։ Մարտիկ անցնում են, ցեխի մեջով չի կարում անցնի։ Ուզած չուզած երեխու հետ են հողերի միջով։ Գալիս են, ստեղով են անցնում մարտիկ։ Ինչ անեն, ավտոն էլ գալիս է։ Ավտոն մեկը մեկի sense մեկը տենում է ջուրա լինում, ջուրը թրծրեց, այն մարդն էլ դիտավորյալ չի անում։ Ջուրը թռավ է երեխու վրա, երեխեքին դպրոց է տանում, չգիտեմ, sense բան վիճակի մեջ է։ Տենում ենք ինչ որ մեկին ավտոյով։ Բայց չեք զանգել գոնե քաղաքապետարան, ասեք, չեք երբ եք ավարտելու։ Ում ասում ես, բռարաբին ասում ես։ Ես ասում եմ, բռարաբին ասում ես։ Ո՞տի գործ չի։ Գործ են կանում։ Լացտի անում վաստիկիս հա թողու լազմն է ծելնել։ Մարդ հաստը չի լում, ավտոն էլ նման է, մեռա ավտո ջարդելու։ Հատո ծելում ես ընդեն մեր այդ փոսի մեջ մնում։ Դե նրանք մենք ենք ավազը բերել են։ Սա մեր ավազը բերել լցրել են, որ եթե կարանան ավտոները մտնեն դուրս գան։ Վեդրո բերել լցրել են։ Սա չի լինի։